Մայրաթորի առաջիկա ծրագրերից է մայրավանքից մոմավառության սեղանների տեղափոխումը։ Մոմերի տխից մրոտվում են ոչ միայն եկեղեցու պատերը, այլև վնասվում են որմնանկարներն ու սրբապատկերները։ Շուտով մայր տաճարի մոտակայքում շինարարական աշխատանքներ կսկսվեն։ Վեհապար հայրապետի տնօրինությամբ և Մայրաթորի ամերիկահայ բարերարներ Գառնիկ և Անի Յակուբյանների նվիրատվությամբ այստեղ մոմավառության սրահ և կաթողիկոսական դամբարան կկառուցվի։ Հոկտեմբերի 21-ին Հայոց Հայրապետի հանդիսապետությամբ կատարվեց մոմավառության սրահի և կաթողիկոսական դամբարանի հողորթնեքի արարողությունը։ Ներկային Մայրաթորի միաբաններ, բարերարներ, Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեդրակյանը, կենտրոնական վարչության անդամներ և բազմաթիվ ուխտավորներ։ Ասլան Մխիթարյանի և Հայկ Մկրտչյանի համատեղ նախագծած սրահը կիսով չափ ստորգետնյա կլինի։ Շինությունը ներդաշնակորեն կմիաձուլվի տեղանքի ընդհանուր ճարտարապետական միջավայրին, կունենա բնական և արհեստական լուսավորություն ու օդափոխություն։ Տանիքը 5 ապակեպատ բացվածքներ կունենա, կառույցը կերեսպատվի մուգ գրանիտե սալիկներով։ Լանջը վերականգնվում է եւ այս նույն կանաչ տարածությունը մենք ունենում ենք։ Ուղղակի նոր մի մուտք կլինի կենտրոնական մասում։ Շինարարական աշխատանքները երևի 1 ամսից հնարավոր է որ սկսվի։ Մրցույթից հետո կարծում եմ 1-1.5 տարի ընդամենը, որից հետո արդեն մամավարության սրահ կունենանք։ Արարողության ավարտին Հայոց Հայրապետ նորնեց կառույցի բարերարներ Գառնիկ և Անի Յակուբյաններին, որոնց շնորհիվ տարիներ առաջ կառուցվել է նաև Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցի նոր մասնաշենքը։ Այստեղ հավատավոր մեր զավակներ պիտի գան հայրապետած շիրիմների առջև իրենց մոմը վառելու և իրենց աղոթքը առաստված բարձրացնելու, հայցելով որ Տերը իրորդնության ներքո պահի հայրենի մեր երկիրը, հայաստանյայից առաքելական մեր սուրբ եկեղեցին և հավատավոր մեր զավակները, նրանց շուրթերից աղոտ պիտի բարձրանա առաստված նաև բարերար մեր զավակների համար, որոնց ազնիվ աշխատանքով, որոնց վաստակով ու քնթտինքով շենանում է ազգային մեր կյանքը, պայծառանում է մեր եկեղեցին և զորանում իր առաքելության մեջ։ Մենք լիահույս ենք, որ 2 տարի հետո վերստին ձեզ հետ միասին պիտի այստեղ ուրախություն ունենանք հարաբանական աղոթքով կատարելու 60-ը և 80-ը այս հաստատության։ Գմախտենք, որ անոնք, որոնք մոմբիրի վարեն իրենց ուզածը պապակը ասվածս է։ Իդեպ, այս տարի, երբ մեր երկրում անցկացվում էր ԱՊՀ անդամ պետությունների ճարտարապետների խորհրդի ամենամյա ժողովը, տարբեր երկրներից ներկայացված շուրջ 50 նախագծերի թվում մոմավառության սրահի նախագիծը արժանացավ առաջին կարգի դիպլոմի։